Բարև և բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր ես խաղում եմ Minecraft։ Մի խոսքով, այսօր ես խաղում եմ Minecraft ու hardcore ռեժիմի 6-րդ մասն ենք անելու այսօր։ Ժողովուրդ, հիմա կասեք, երևի նախորդ վիդեոում ես էս գրկակը չունեի, ժողովուրդ, ոչ թե գրկակը, հա, էլի գրկակը չունեի, ժողովուրդ, ես ոչ դեմ այսի չունեի, բայց հիմա ունեմ, որովհետև նոր եմ սարքել ու բան արել, էլի որոշեցի սարքեմ, նոր սկսեմ վիդեոն ու այս վերսարկը դրա համար էի դրել։ Ու ժողովուրդ ջան, այսօր, ինչպես հիշում եք, նախորդ վիդեո մենք լիքը, այ ճիշտ էլի մի րոպե, էլի, լայքը դրեք, բաժանեք մեր ալիքին, հասնենք 10 լայքի և հասնենք 300 բաժանորդի, թող անպայման են երեք հոգին էլ բաժանորդագրվի, հասնենք 300 բաժանորդ և հասնենք 10 լայքի։ Դե ինչ, ինչպես հիշում եք, նախորդ վիդեոում ես լիքը երկաթ գտա, ժողովուրդ ջան, ու հեսա 10 հատ եղել ա, էլ 34 հատ է պետք ա լինի, ժողովուրդ ջան, կարելի ասել մի ստակ ունենք, մի խոսքով, ժողովուրդ, մի ստակ ունեմ, չգիտեմ քանի հատ հետո ունեմ։ Հետո, ինչպես հիշում եք, ես նախորդ վիդեոում էլի սենց միս ունեցանք, ժողովուրդ, ուտելիքներ ունեցանք։ Մի խոսքով, էս էլ ենք փորձելու այսօր բանը սարքենք, որպեսզի մեր մոտ լիքը ուտելիք ունենանք, ուտելիքի պակաս չունենանք, ժողովուրդ ջան։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, սենց բաներ էլի, ու ինչպես հիշում եք, նախորդ վիդեոում ես լիքը սենց բաներ եկանք էս հանք ու լիքը լավ բաներ ունեցանք, սենց, ժողովուրդ ջան, մի խոսքով, սենց բաներ էլի, հավեսով այսօր նորմալ նախորդ վիդեոում արեցինք։ Մի խոսքով, սպասենք թողենք էս լինի ու չգիտեմ ինչ արժի անել մինչև էդ, ժողովուրդ ջան։ Արժի գնալ մի քանի հատ էլ երևի խոզ բանել, հա, երևի ժողովուրդ, չկարծիք եք, արժի, երևի գնալ այսպես մի հատ այս սրստեղ խփել ու ունենանք էլի մեր մոտ էլի տես միս, ժողովուրդ, հենա 12 պիտք ա հասանք, ժողովուրդ, էդի լավ ա։ Այնպես որ, ժողովուրդ, պատկերացնում եք, էս առաջին անգամ ա, որ ես ինչ, ոչ առաջին անգամ ա, արդեն 6-րդ անգամ ա, ես ինչ, սենց բանը, hardcore ռեժիմի գոյատևում եմ անցկացնում, բայց լավ եմ անցկացնում, ոչ մեռնում եմ, ոչ չգիտեմ ինչ ա անում։ Մի խոսքով, այսօր լավ hardcore ռեժիմ ենք անցկացնելու, ժողովուրդ ջան, սպասեմ ենք էս 26 հատն է լինի, ոչ, այդ 25 հատը, այսինքն, սպասենք 25 հատն է լինի, մեր գործերով լինենք, էլի, ժողովուրդ ջան, հեսա 24 հատ արդեն, մինչև էս 24 հատն է լինի, երևի ժամերով կանցնի, ժողովուրդ, երևի ընթացքում եկե գնանք էլի խոզ գտնենք, սպանենք, բայց ոնց որ մոտակայքում ուժ խոզ չեմ նկատում, հենա, դե ոնց որ մի բան տեսա, էլի, ձայներն է գալիս ա, ժողովուրդ ջան, իմ մոտ, չգիտեմ որ կողմով եկավ այդ ձայնը, ժողովուրդ։ Ամենայն դեպս, ժողովուրդ ջան, մի պահ էլի ստե կպա, ժողովուրդ, հələ եկեք այսպես գանք մի հատ էստե մտնենք, ժողովուրդ, մինչև տնեք էս, էս էլ եղավ, ժողովուրդ։ Հեսա թողենք էս 22 հատն է լինի, ժամերով ա լինելու, ժողովուրդ։ Շուտ է էլի։ Օ, էս 20 հատն է մինչև լինի, ժողովուրդ, գիշեր արդեն կլինի, ժողովուրդ, կընկնի արդեն իսկ։ Ես էս աստե սովածացա, արժի մի հատ էլ պեչկա սարքել, չէ՞, ինչ կարծիք եք, արժի մի հատ էլ պեչկա սարքենք, սես մի հատ գանք այսպես, սես մենացածի պավել միս սարքենք, ճիշտ է, մեր մոտ էլ միս կա, կարանք հանգիստ տենց ուտենք, կշտանանք, ես մի հատ էլ ֆիքսենք այստեղ, մի հատ էլ այստեղ դնենք, ժողովուրդ ջան, այստեղ կողմում, մի հատ էլ ածուխ հեսա, մի հատ էլ եկեք վերցնենք մի 4-5 հատ երևի, սա այսպես լավ ա, 12 հատ վերցնենք այստեղ գցենք, էս էլ ստեղ գցենք ու վсё, ժողովուրդ։ Սես թող լինի, ժողովուրդ ջան, Всё, հենա լավ էլ hardcore ռեժիմ ենք էլի անցկացնում, ժողովուրդ, հեսա տեսնենք մի հատ եղավ, ու հենա մի քիչ-քիչ մի հատն էլ ա լինում, հենա եղավ, արդեն իսկ կարանք էսի արդեն վերցնենք մի հատ, մի հատ էսի ուտենք։ Սա մի հատ եկեք այսպես ուտենք, ժողովուրդ, հենա, ժողովուրդ, տեսեք ինչ լավ հավեսով կերանք մենք, Սա էսպես գանք, տեսեք, ժողովուրդ, ինչ հավեսով էսպես բան ունեցանք, ժողովուրդ, մի անգամ էս լավ գոյատևում ենք անցկացնում hardcore ռեժիմով, ու տես, էլի, ժողովուրդ։ Ու կոմենտներում անպայման գրում եք ձեզ hardcore ռեժիմային վիդեոներն են դուր գալիս, թե սովորական выживание-ով վիդեոները։ Ինձ մոտ ավելի շատ выживание-ով սովորական, որովհետև ես էլ եմ տենց սիրում, որովհետև եթե hardcore ռեժիմը մի անգամ մեռնեք, այդ սերվերը ջնջվելու է։ Դրա համար ինձ թվում է ոչ ինձ ա պետք, ոչ ձեզ, ոչ էլ առավել ևս ինչ-որ ուրիշ մեկին։ Այնպես որ, ժողովուրդ, լայք դրեք, բաժանորդը գրվեք, որպեսզի շուտ հասնենք 300 բաժանորդ և հասնենք 10 լայքի, ժողովուրդ։ Սա մնաց 11 հատ էլ, ժողովուրդ ջան, Ստեղ քանը, թե նա 4 հատներ եկավ, էսի գցենք այստեղ թող հալ մի անգամից մինչև էս սրա լինելը, գնի էսի, մի խոսքով, չգիտենք ինչ արժի մինչև է տանել, են արդեն գիշերն էլ ընկավ, ընկնում է, սի դնենք այստեղ, մի հատ էս դնենք այստեղ, մի հատ քնեմ վերկեմ, ես կսկսեմ էլ ժողովուրդ ջան, հա, ժողովուրդ հələ քնելու վախտը չի պետքա բան անենք, լավ, եկեք սենց մի անգամից ձեզ ցույց տամ էլի, մի անգամից էլ ստոպ չտամ էլի, պաուզա չտամ վիդեոն, հեն արդեն վերկացանք, հենա լավ լույս է մեր մոտ, ու էս էս գանք հələ էս կողմ, ու մի հատ էս տնակ եղավ, ու հենա մնաց 7 հատ, ստե ինչքան մնաց մի սրնելուն, հեսա Սա լավ ա, ժողովուրդ ջան, հենա։ Կարանք դաժե էս էլ մի հատ քանդենք, մեզ էլ ուժ բան պետք չի։ Լիքը վեշեր ունեցանք, էլի ժողովուրդ ջան, էս որ էսի գցենք այստեղ, մի պեչկան արժի թողալ, չէ՞, ասում ա իրար հետ պետք չի, կամ էլ չէ, լավ, եկեք գիտեք ինչ անենք, մի օր արժի, քանի որ շատ դժվար է գյուղ գտնելը, ժողովուրդ, արժի մի հատ գանք, այստեղ մի հատ, ժողովուրդ, մի հատ ձեզ բան ասեմ, էլի, մի հատ արժի գիտ, այ ընկած է ժողովուրդ, հալավ չէ, չեմ ընկել։ Մի խոսքով, գրեք կոմենտներում ձեզ արժի մի հատ տուն սարքենք, թե չէ, ժողովուրդ, հələ գրեք կոմենտներում, իսկ մա արժի, չէ, եթե արժի կոմենտներում անպայման թող գրեն այն մարդիկ, ովքեր շատ են ուզում։ Ես երևի նախորդ վիդեոն կսարքեմ այդ տունը, բայց կոմենտներով։ Գիտեք ոնց, կոմենտներում անպայման թող այն մարդիկ, որ շատ են ուզում տուն սարքեմ, թող անպայման գրեն, ժողովուրդ։ Եթե չգրեք էլ ես իսում արժի սարքեմ, չէ, ժողովուրդ։ Իսում արժի, չէ, իսում արժի։ Շատ եմ ուզում տուն սարքեմ, ժողովուրդ, որովհետև հardcore ռեժիմում երբեք տուն չեմ սարքել։ Սա այսպես կարելի ասել եղավ, ժողովուրդ, սա այսպես գանք, այնպես ես դուս քանդենք։ Սա ժողովուրդ, այսպես սա ժողովուրդ, այնա 6 հատն էլ, էսա թող լինի 9 հատն էլ։ Դե всё, մի հատ, այսինքն 8 հատ կա լե ավելորդ։ Հա, 8 հատ կա ավելորդ։ Всё, լավ ա։ Թողենք էս էլ լինի։ Վայ, ես մի հատ գցեցին, պետք է էլի հետ գցենք։ Մի հատ էլ, երկու հատ էլ զուտ երևի հերիք կանի։ Էս մի 7 հատին, ժողովուրդ, էս մի հատ եկեք գցենք այ այստեղ։ Խոսք, էս քարը մեզ 4 հատ ա, պետք չի ինձ թվում ա, էս գիտեք, եկեք ինչ անենք, մի հատ էսենց տնենք հələ։ Վայ, գցեցի մի համիտ։ Մի հատ էսենց անենք։ Այսենց, այսենց։ Всё, ժողովուրդ, էսես լավ ա։ Ավելորդ ա, էլի, ասենք, պետք չի էլի մեզ այդքան տենց բան։ Մի պեչկան արժի թողա, ժողովուրդ, մեզ մի պեչկա չնայած եկեք հավաքենք, է։ Արժի, չէ, ժողովուրդ, ինչ կարծիք եք։ Սա էս էլ էսենց մի հատ արժի վերցնեն, այնա լավ էլ ուտելիք ունենք, այսօր մենք միշտ էլ այսպես կոշտ ենք լինելու։ Շատ լավ է, իդեալական ա, ուտելիքի կարիք չկա, պակասություն չկա, մի ստակ հələ դաժե հələ 4 հատ, դե, էս իհարկե տավարի բան ա, տավարի միս ա, բրիֆ, էս ինչ չի հասկացում, մի քիչ փոքր տառերով ա գրած, նորմալ չեմ հասկանում, բայց ոչինչ ժողովուրդ, հələ եկեք էս էլ էսենց մի հատ ա եղել, էդ մի հատ թող լինի, սա ժողովուրդ, էսենց գանք, էսենց մի հատ էսենց անենք, մի հատ էսի քանդենք, այսպես գանք հələ էսի վերցնենք, մի հատ եկեք էսի գցենք այստեղ, էսի գցենք այստեղ, ու գնանք, ժողովուրդ, երևի վիդեոյի ամբողջ կեսը, երևի այսպես եղավ, այսպես ժողովուրդ, ստե բանը, էս ոնց որ հետ ենք, հա, գնում, մի հատ եկեք այսպես գնանք, էլի մի հատ ժողովուրդ ջան, այդ գանք հələ էս կողմ, ժողովուրդ, էլի մի հատ գանք էս կողմ, ու տենեք ինչ են գտնում մենք էս Minecraft-ում, ժողովուրդ։ Ցումա մենք նորմալ բանը չեն գտնի, ժողովուրդ, որովհետև ոչ գյուղ կա, ոչ, չգիտեմ, մեզ ինչ պետքական բան չկա, ալմազ չկա, խոզեր կան մենակ երևի պետքական, բայց մենք լիքը ուտելիք ունենք, պետք չի անում ասես ինչ որ կենդանի սպանենք, ու մենք լիքը ուտելիք ունենք, մեզի պետք չի։ Մեզ պետքա գյուղ ճարենք հիմա, եթե չճարենք, ուրեմն ստիպված ենք տուն սարքել, ժողովուրդ, համ էլ հardcore ռեժիմը երբեք տուն չեմ սարքեմ, ուրեմն չմեռնեմ, ժողովուրդ, այդ իդեալական որ hardcore ռեժիմում բան եմ անում, նորմալ այսպես վիդեոներ ենք անում, նորմալ խաղում ենք, չենք մեռնում, էդի շատ լավ է, ուրախ եմ դրա պահով, ժողովուրդ ջան, առաջին անգամ էլի մեր մոտ տենց բան լինում, ստացվում նորմալ վիդեո անել hardcore ռեժիմով, խաղալ, ու տենց, էլի ոնց զոմբի է սատկում, ժողովուրդ, սատկի պրծնի, էլի, արի մեռի պրծնենք էլի քեզ հետ, սենց սատկի դե, սա ժողովուրդ, այսպես սա սատկեց, մենք էլ հանգստացանք մի քիչ, մի հատ գանք այս կողմ, այսպես գանք առաջ թռանք չհասցնենք, թու 17 րոպե կա, ջան, ավելի լավ, 17 րոպե կա ունեցանք, ժողովուրդ, մի հատ երևի գանք, գիտեք ինչ անենք, էս երևի քանդենք, ժողովուրդ, որ մեզ հեշտ լինի ստե գալ, թռնել, էս մի րոպե, հենը մի հատ էս զոմբի է սատկում, հենը լավ է, ու սատկեց, շատ լավ է, Սատկում են։ Ինչ օրեսը վառվում է։ Էդ ինչի՞ց։ Արա լավա, լավա, արա փրկվանք ժողովուրդ։ Այս ինչ բախտ ունեմ ես ժողովուրդ։ Լավա, չմեռանք լավայից։ Լավայի մեջ չընկանք։ Ծերն էիք այն է ժողովուրդ, ծերին է, ծերն էիք այն է, ժողովուրդ ջան։ Փրկվանք էլի, որերորդ անգամն է մենք ինչ-որ բանից փրկվում ենք, քոսքի փրկվում ենք սկիլետից, փրկվում ենք կրիպերից, չգիտեմ, փրկվեցինք նոր ոնց տեսակ բանից, լավայից, ժողովուրդ ջան, այդ գանք լեսկոմ ու կախում է, ժողովուրդ, էդի վատ է, ու կախեց էլի вообще, всё, տզվելու բան էլ չկա, հա, всё, վայ, բան եղավ։ Մի հատ եկեք մի հատ սենց ուտելիք վերցնենք, կախեց, всё, վերջնականապես կախեց ժողովուրդ։ Հա, всё, պրծանք, ժողովուրդ կախեց, հա։ Էլ չկա այս խաղը։ Ցնդեցիր, խաղ ջան։ Թե ցնդեցիր, անպայման մի նշան տուր գոնե, որ հասկանամ, որ ցնդել ես, էլի։ Այս խաղը մի քիչ շատ է կախում, մի քիչ որն էլ ավել կախում է։ Ոնց է կախում, օրա։ Վերցնենք ժողովուրդ։ Բրիֆ, բրիֆ, Էս ինչ ա գրատալը չեմ հասկանում, ժողովուրդ։ Էս ինչ ձև ա կախում, արա։ Էս ինչ ա կատում, որ սենց կախում ա, ժողովուրդ, երևի ամբողջ վիդեոյի կեսին, երևի համ, չգիտեմ, ինչ ենք հալեցրել, էս անդերից ենք հալեցրել, միսն ենք, չգիտեմ, սարքել, ու երևի մեր կախում ա, երևի չէ, մեր կախում ա։ Գցեցինք էս միսը, ու էդի վատ ա, ժողովուրդ։ Ու դզվավ, ջան, իդեալական ա, իդեալական ա։ Ի, ժողովուրդ, հələ մի րոպե։ Всё, տոշնի ա, որ տոշնի ա։ Всё, всё։ Կախել եմ, քիչ դզվեց ու էլի կախեց։ Է, էդ ոնց։ Հələ մի րոպե։ Արա հա 4 հատ էր, չէ՞, ժողովուրդ, ճիշտ է, 4 հատ էր, ոնց էի մոռացել, ժողովուրդ, 4 հատ էր։ 4 հատ էր միսը, մի պատ, թվաց, էլի սկսեց, ախ, ժողովուրդ, ոտս տվի, ջարդեցի, պարզ արա Minecraft երևում, լստե։ Ջան արա, ուլ տարածք, նոր ջուգամ, ժողովուրդ։ Ջան, էս է կարող ա գյուղ գտնենք, ժողովուրդ։ Ես էլ եմ տես մտածում, ժողովուրդ, եթե գյուղ չանենք, տենց hardcore ռեժիմով կխաղանք, շատ իդեալական կլիներ, բայց ոնց հասկացամ, չգտանք, ժողովուրդ։ Լավ, երևի արջեն էլ վիդեոն, երևի անջատել արդեն վերջացնենք։ Լավ, դե ժողովուրդ, գրեք կոմենտներում այսօր վիդեոն ձեզ դուր եկավ, թե ոչ, անպայման լայք է դնում եք, բաժանորդը գրում եք ալիքին, հասնենք 10 լայքի եւ հասնենք 300 բաժանորդի, դե ձեզ է Դավիթ 15-ը, բոլորին հաջողություն։